Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով նախագահական հրամանակիր, ցավակցություն, ամերիկացի կոնգրեսականները կբանջարեն թատրեցնել ռազմական օգնությունը Ադրբեջանին։ Դամասկոսը բիջի հանդուրժ է որևէ արդակին միջամտություն սահմանադրական հանձնան ժողովի կորձունեության։ Մեկ տարի առանց Ազնավուրի ականավոր շանսոնյային նվիրված միջոցառումներ կկատարվին ամբողջ աշխարհով մեկ։ Երևանը ԱԲՀ-ի դարածքին աշնանային ճամփորդություններու համար լավագույն 3 քաղաքներու ցանգին է։ Անդրադարձ Սանրեմոյի խաղաղության վեհաժողովի 100-ամյակին Սևրի միջազգային պայմանագրին, երբ 1920-ի մայիսի 11-ին Արեմտյան Հայաստանի տարածքին հայկական պետության դեյուրե ճանցվել են ետք, 1920-ի օգոստոսի 10-ին Սևրի մեջ ստորագրվեցավ խաղաղության միջազգային պայմանագիրը, որուն հետևանքով 1920 թվականի նոյեմբեր 22-ին նախագահ Ուդրո Ուիլսոնը ստանցնեց որոշումները կարգավորող իրավարարի պատասխանատվությունը։ Հանրապետության նախագահ դեսնել սահմանադրության 76-րդ հոդվածը, գորոշեմ, հոդված 1, Սանրեմոյի խաղաղության վեհաժողովի 100-ամյակի Սևրի միջազգային պայմանագիրը և նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրի հիշադակը կմեկնարկեն 1 ժամանակահատվածի մեջ 2020 թվականի հունվարի 19-ին մինչև նոյեմբերի 22-ը։ Հոդված 2, այս հիշադակը կվերհիշեցնե Արեմտյան Հայաստանի տարածքին հայկական պետությունը ճանչնալու պայմանները, որոնց որպես հետևանք ստորագրվեցավ խաղաղության միջազգային պայմանագիրը, որ տեղի ունեցավ Սևրի քաղաքին մեջ 1920 թվականի օգոստոսի 10-ին, թաշնագից և անոնցգից դերություններու կողմէ ներառյալ Հայաստանի, ինչպես նաև անորվա վերացումը Արեմտյան Հայաստանի կողմէ 2016 թվականի հունիսի 24-ին։ Հոդված 3, Արեմտյան Հայաստանը որպես շարունակող Բողոսն ու Բարպաշայի առաջին նախագահության օրերու Հայաստան պետության շահակրկիր պետություններու գիշեցն է իրենց պարտավորությունները Սևրի պայմանագիրի և լրացուցիչ պայմանագիրներու հիման վրա Հայաստանին անկախություն դրամատրելու իրենց հանձնարությունը։ Հաշվի առնելով, որ թաշնագից դերությունները արդեն ջանցած են Հայաստանը որպես ազատ և անկախ պետություն, գաղնգալենք, որ Թուրքիան նույնպես կջանչ նաև կհայտարարի Ադոր մասին։ Հոդված 4, այդ նպատակով պիտի հրապարակվի մենակրություն Արեմտյան Հայաստանի տարածքին հայկական պետությունը ճանչնալու պայմաններուն և անոր սահմանադրության վերաբերյալ։ Հոդված 5, այս 100-ամյակը պիտի անմահանա նամականիշներու թողարկումով նվիրված 100-ամյակի ամենակարևոր դարեթիվներուն։ Հոդված 6, հրամանակերը պիտի հրապարակվի Արեմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական ամսագիրով Արմեն Աբրահամյան, Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Սեպտեմբերի 28-ին կյանք են հերացավ Մարի Սիսելյանը, հուղարկավորության արարողությունը տեղի ունեցավ նույն օրը Բուրջ Համուդի սրբոց 40 մանգաց եկեղեցին մեջ։ Մարմինը ամփոփվեցավ Բուրջ Համուդի ասկային քերեզման ադանը։ Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստանգերությունը իր ցավակցությունը կհայտնի դեր և դիգին Վասկեն Սիսելյան ընտանիքին և զավակներուն, ինչպես նաև Սիսելյան, Քարագոզյան, Մթրբյան, Դաուդ, Բաղջաջյան, Կալաջյան և Սուրմենյան ընտանիքներուն իրենց մոր, մեծմոր և հարազատի մահվան արթիվ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի հայկական հարցերով հանձնախումբը սեպտեմբեր 27-ին նամակով թիմերը Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Պոմպեոին և պաշտպանության նախարար Մարկ Էսպերին գաղորդե Ամերիկայի ցայնը։ Նամակով հանձնախումբը մտահոգություն հայտնած է Ադրբեջանի դրամատրվող ռազմական օգնության ձավալներու մեծացման և Հայաստանի ու Ադրբեջանի միջև հավասարակշռության խախտման կապակցությամբ։ Նամակը ստորագրել են կոնգրեսականներ Ֆրենկ Պալոնեն, Ջեքի Սպիերը ու Աթամ Շիֆը։ Հայկական հանձնախումբի ղեկավարները գոչերեր են Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարության և պաշտպանության նախարարության, հաշվի առնելով Ադրբեջանին վերաբերյալ 1992 թվականին ընդունված 901 բանացեվի փաստը, որը ամենդարի 2002 թվականին հատուկ փաստաթուղթով չեղյալ կհամարվի պետքարտուղարության կողմէ։ Նամակով կոնգրեսականները կխնդրեն անմիջապես թատրեցնելու ռազմական օգնությունը Ադրբեջանին, վերանայելու 901 բանացեվի վերացման կարգը և մանրամասն դեղեցություն դրամատրելու Ադրբեջանին դրվող օգնության վերաբերյալ։ Սեպտեմբերի 30-ին անվտանգության խորհրդին թիմած Մագի մեջ Սուրյո մշտական թեսպանը հայտարարել է, որ Սուրյո մեջ արդակին ուժերու ոչ օրինական ներկայության վերջ սնելը իր երկրին ներս որևէ քաղաքական գործընթացի հաջողության պայման է։ Համակորձակցելով Սուրյո հարցով Մագի ներկայացուցիչի և իր ռուս ու իրանցի ընկերներուն հետ, նա Մասկոսին հաջողել է ստեղծել սահմանադրական հանձնաժողով, հաստատեց Մագի մեջ Սուրյո մշտական թեսպան Բաշար Ջաֆարին։ Ըստ Սուրյական Ալ-Ախբարի Սիրիո Նյուզ Չանելի Մագեններս, Սուրյո թեսպանը նաև շեշտեր է նախագահ Բաշար Ասադի կարևոր թերն ու հաստատակամությունը հաջողության հասնելու համար։ Միայն սուրյացիներն իրավունք ունին քննարկելու իրենց սահմանադրությունը առանց որևէ արդակին միջամտության կամ ցախողման փորձի այն երկիրներու կողմէ, որոնք չեն ցանկար, որ Սուրյան վերականգնի իր գայունությունը, ավելցուցեր է Սուրյո թեսպանը։
Սուրյան ետ կվերցներ դարածքի յուրականչուր թիզը և վերջ կտնե արդակին ուժերու անօրինական ներկայության, երկրի ճգնաժամի քաղաքական կարգավորման գործընթացն սկսելու միջոցով, ավելցուցեր է սուրյացի թիվանակետը մագի անվտանգության խորհրդի նիստին։ Մագի մեջ Սուրյո Տեսվանը նաև կոչեր էր հեթաթրեցնելու երկկողմ տնտեսական սահմանափակումները, զորս միացյալ նահանգները, Եվրոմիությունն ու շարքմ այլ երկիրներ բարդացրել են սուրյացի ժողովրդին։ Ուղիղ մեկ տարի առաջ հոկտեմբերի 1-ին աշխարհը գործընծուց մեծանուն երգիչ, երգահան, բանաստեղծ Թերասան Շարլ Ազնավորին, իսկական անուն մագանունը Շահնուր Վաղինակ Ազնավորյան։ Արմեն Պրեսի հաղորդմամբ այս տարի հոկտեմբեր ամսվան աշխարհի տարբեր երկիներում մեջ կգադարվին շարքը միջոցառումներ, նվիրված Շարլ Ազնավորի հիշատակին ու անոր ժառանգության բահբանման։ Շարլը և Նիկոլ Ազնավորներու կողմէ ստեղծված Ազնավոր հիմնադրամը, որու հիմնական նպատակներեն է Շարլ Ազնավորի մշակութային ժառանգության բահբանումը, նոր նախագի ձեռու և ձրակիներու իրականացումն ինչպես Հայաստանի ներս, այնպես էլ ողջ աշխարհով մեջ։ Աշխուժորեն ներգրավված է բոլոր միջոցառումներուն։ Հոկտեմբերի 1-ին Ազնավոր հիմնադրամը Փարիզի քաղաքապետարանի ներս հանդիսավոր կերպով քաղաքին կնվիրա Ազնավորի գիսանտրին, որ շուտով կդեղատրվի Փարիզի այս տաղամասին, ուր անցեր է Ազնավորի մանկությունը։ Հոկտեմբերի 2-ին կինոթատրոններում մեջ կհայտնվի Շարլի հայացքով ֆիլմը։ Գյանքի ողջ ընթացքին անոր կողմ են նկարահանված երիզներու հատվածներ են հավաքած ֆիլմը։ Դուրստադը զբոսաշրջային գայքը ներկայացուցել է աշնան ճամփորդելու և հանգստանալու համար ԱԲՀ-ի լավագույն քաղաքներուն ցանգը։ Աշնան ճամփորդելու համար լավագույն երիակը կգազմեն Մինսկը, Աստանան և Երևանը։ Բացի այս երեք քաղաքներեն լավագույն տասնյակին ներառված են նաև Ալմատին, Բաքուն, Դաշկենտը, Քիշնևը, Պիշկեկը, Թուշամբեն և Աշխաբադը։ Զբոսաշրջային գայքը կնշեն նաև, որ ամենամաչելի շրջակայությունը ԱԲՀ-ի դարածքին, թե Ղրղիզստան և Ուզբեկստան բնույթներն են։ Շաբաթկիրակի օրերու համար ամենահայտնին թեպի Մինսկը և Երևան շրջակայությունները, իսկ շոփինգի համար Աստանա և Բաքու։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Շարլի Սետա Ազնավուրներու կատարողության իսկ ուղի մեթը չեմ քիլի ստեղծագործությունը։ Աշխարումս իմ ընդունիս, բեմուրվատիս մուրվատ շունիս, աշխարումս իմ ընդունիս, բեմուրվատիս մուրվատ շունիս, ռոշներիտ նաբադունիս, հանդու շակա Ես ալովագի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժնական գայքեր չեն։ Մնացեք խաղաղությամբ։